Եսայի մարգարեի խոսքերով դարձյալ սկսենք։ Եսայի 19-ը դա Եգիպտոսի պատկամն է։ Նույն գլխից առնված երկու համարներ կան այստեղ։ Ասված Եսայի բերանով պատկամ ուղեց Եգիպտոսին, և այնտեղ 19-20 համարների մեջ հետևյալ բաները մենք տեսանք։ Այն օրը, ասեցինք այն օրը, դերոջը երկրորդ գալստյան օրն է, այն օրը Եգիպտոսի երկրի մեջ և նրա սահմանի մոտ, վերի Եգիպտոսի և վարի Եգիպտոսի սահմանի վրա է կառուցված մեծ բուրգը, Գիզա, այդպես է կոչվում, Գիզա, Գիզայի մեջ, Գիզա նշանակում է սահման իրենց լեզվով։ Ուրեմն Եգիպտոսի երկրի մեջ և նրա սահմանի վրա ինչ պիտի լինի, գոթողը և սեղանը պիտի լինի, գոթողը և սեղանը միևնույն բաներն են, որտեղ ասում է անիգա, չի ասում անոնք, անիգա, այսինքն գոթողը և սեղանը, և անիգա պիտի լինի Եգիպտոսի երկրի մեջ դերոջ համար նշան և վգա պիտի լինի։ Ուրեմն Եգիպտոսի մեջ, նրա սահմանի մեջ, որպես գոթող ու սեղան, որը դերոջ համար վգա պիտի լինի, ուրիշ բան չգա, բայց եթե ոչ միայն մեծ բուրգը, Քեոպսի բուրգը, կամ Փարավոն Քուֆուի բուրգը, ինչպես որ գա, այդ է։ Ուրեմն Եգիպտոսի մեջ եղած դերոջը սեղանը, դա մեծ բուրգն է, որի մասին ասված վգայեց Եսայի մարգարեի ձեռքով։ Ուրեմն մի քանի բաներ, մեծ բուրգը և Քրիստոսը, մենք անցյալ հանդիպման ժամանակ մի քանի բաներ խոսեցինք, շարունակենք դա։ Ուրեմն Աստված խոսում է Հոբիետ, Հոբի 38-րդ գլխի մեջ, և ասում է, դու ուր էիր, եթե իմաստություն ունես, ասա, և որ ես երկրի հիմն էի դնում, բայց երկիրը գիտենք հիմ չունի, և Հոբն էլ գիտեր, որ հիմ չունի, որտև Հոբի 26-րդ գլխի մեջ գրված է, որ երկիրը բարաբի վրա կգախես, Հոբը գիտեր, որ երկրագունդը օդի մեջ կախված է, և հիմ չունի, ուր էիր, եթե գիտես իմաստություն ունիս, ասա, թե ով նրա վրա լարը քաշեց, երկրի վրա լավ չի քաշվի, ով նրա հիմերը դրավ, երկիրը հիմ չունի, և ով դրավ նրա անգյունի քարը։ Մենք գիտենք, որ այդ բոլոր բաները չգան, ոչ հիմ ունի երկիրը, ոչ էլ անգյունակար ունի, ոչ էլ նրա վրա լար է քաշվում, վերևում հիշված այս խոսքերը պետք է որ վերաբերվի մի ուրիշ կառույցի։ Ուրեմն այդ խոսքերը, որ ասված Հոբիետ խոսեց, սա վերաբերվում է միմիայն մեծ բուրգին, որը ունի ինքը 4 հիմնակարեր, և գագաթի քարը, անգյունակարը, որը տարբերվում է հիմնակարերից, և դա իր դեղը բիրի չգտնվի և բիրի չհայտնվի, մինչե որ ամբողջ գարույցը ավարդվի։ Եվ վերջում այստեղ ասում է, երբ արավոգյան աստղերը մեկտեղ փարաբանություն գնեին, և աստծո որդիները ծնձուկյամ կաղաղագեին, աստծո որդիները հրեշտակներն են, նրանք պիտի չուրախանան, մինչե որ ամբողջ կառույցը ավարդվի։ Հրեշտակները, աստծո որդիները պիտի ուրախանան, նրանք պիտի ուրախանան, և որ ամբողջանա հոգևոր կառույցը, և ամբողջանալով գագաթի քարը, որ Քրիստոս է, իր դեղը գտնի։ Աստծո խոսքի մեջ կա, որ հրեշտակները, մենք գիտենք, որ օրենքը Մովսեսի ձեռքով դրվեց, բայց նաև գրված է, որ օրենքը, որոնք հրեշտակների մատագարարությամբ ստացակտուք, ասված հրեաներին է ասում, հրեշտակների մատագարարությամբ էլ եղավ, և նրանք չբայեցին։ Ուրեմն հրեշտակները մասնակցեցին
օրինա դվության մեջ նաև գիտեք որ գրված է որ անոնք սպասավորող հոգիներ են որոնք կղրգվին սպասավորություն ունելու բոլոր անոնց որ փրկությունը պիտի ժառանգեն հրեշտակները ծարայում են եկեղեցին հավատացյալներին որոնք փրկությունը պիտի ժառանգեն եւ նրանք պիտի ճուրախանան մինչեւ որ հոգեւոր գառույցը ավարտվի եւ Քրիստոս իր տեղը գտնի Մեծ բուրգն է միայն հոգևոր գառույցի նման, որը ունի հոգևոր նկարագրություն, ուր Քրիստոս ասեց, թե ինքը անգյունակարն է։ Հիսուս ասեց, ինքը անգյունակարն է։ Ուրեմն, մեծ բուրգը ունի հոգևոր նկարագրություն։ Մի համար ես կարդամ Եփեսացիս թղթից, Եփեսացիս երկրորդ գլուխ 21 համարն է, այս շինությունը առաքյալների և մարգարեների հիման վրա շինված, որի անգյունի գլուխը Հիսուս Քրիստոս է, այդ հոգևոր գառույցի, որով բոլոր շենքը մեկտեղ հարմարությամբ կազմված կաջի սուրբ տաճարը գլա դերոշմով, որով դուք ալ մեկտեղ գշենվիք, որպես հոգևոր գառույց, Աստծո բնակարան լալու հոգվով սրբով, որի անգյունի գլուխը Քրիստոս է այս հոգևոր շինության։ Որևէ ճարտարապետական գառույց չունի անգյունի գագաթի քար, բայց միայն բուրգանման մի շինություն։ Եվ ինքը արդեն գագաթի քարը, որը խորհրդանշում է Քրիստոսը, բուրգի ձև ունի։ Գագաթի քարը բուրգի ձև ունի ինքը։ Բուրգի բոլոր գողմերը հարմարությամբ իրար գծված է եւ չկա անգյունակարի համար դեղ, այն մերժված է կառուցողների կողմից, մինչեւ բոլոր շենքը ավարտվի։ Ասում են, որ երբ Քեոպսի բուրգը կառուցվում էր, արդեն շինանյութը պատրաստված էր, մնում էր, որ բոլորը հավաքեին։ Եվ անգյունակարը մի կողմի վրա կցված էր, անդեսված էր կառուցողների կողմից։ Եվ չգիտեին, թե ուր դնեին աշխատողները։ Այն մերժված էր, մինչև որ ամբողջ գառույցը, բուրգը ավարտվեր, նոր հայտնի լիներ, որ դա գագաթի քարն է։ Այսպես մենք կարդում ենք Քրիստոսի համար գրված։ Մենք կարդանք Մատթեոսի 21-րդ գլխի մեջ, Ասավ անոնց Հիսուս 21:42-ը բնավ չեք կարտացեր գրքի մեջ այն քարը որ շինողները անարգեցին անիգա անգյունի գլուխ եղավ ասիգա դերոշմե եղավ եւ զարմանալի է մեր աչքերուն ուրեմն այն քարը որ շինողները անարգեցին այդ քարը խորտանուշում է Քրիստոս այն քարը որ շինողները անարգեցին անգյունի գլուխ եղավ Եվ ով որ այս քարի վրա ինա, պիտի գոդրդի։ Եվ որու վրա որ ինքը ինա, պիտի փսորե զանիգա։ Եվ Բողոս Սրակյալը գրում է առաջին Կորինթացից 1:23-ի մեջ, մենք կարոզում ենք խաչալ Քրիստոսը։ Հրեաներին գայթակղություն, հույներին հիմարություն։ Ուրեմն հրեաներին գայթակղություն, այն քարը որ շինողները անարգեցին։ Մարմինի կողմն է, որ մեզ ինքը Իսրայելի ցեղից եկավ եւ նրանք մերժեցին։ Նրանք էին քարը շինողները։ Բուրգի գլխավոր գլխակարը ունի 5 կողմ եւ 5 անգյուն ծծված։ Ծծված մի անգյունը միշտ վերևում։ Անգյունակարը վերևի բուրգի նման է։ Եվ 5 կողմ ունի։ Որ կողմի վրա էլ շուրդ ասիրեն, մի կողմը ծայրը միշտ վերև գլինի։ Որևէ մեկը, որ նրա վրա ընկնի, կգոդրվի, կամ կվնասվի։ Այդպես իր անավատ ժամանակ, երբ Բողոսը հալածում էր Հիսուսին, Բողոս հայտնվեց Հիսուս Բողոսին, Սողոսին եւ ասեց. Սողոս, դժվար բան է քեզի քացի տալ։ Այսինքն կգոդրվես։ Մեկը չի կարող նրա վրա ելնել, նրա վրա ընկնել, որպեսի գործանի։ Ինքը կգոդրվի։ Եվ եթե մեկը
Մեգի վրա այդ քարը ինքը ընկնի, գփշրի նրան։ Գփշրի նրան, չի դիմանա։ Ասպես մենք վերջում տեսանք Նեղուկյան շրջանի ավարտին, երբ Անտիքրիստը, հակա Քրիստոսը իր բանակը առած, պիտի պատերազմի Հիսուսի դեմ, եւ Հիսուս պիտի գործանի թե նրա բանակը, եւ թե սուտ մարգարեն եւ Սատանայի որդին, հակա Քրիստոսը, երկուսն էլ ողջ-ողջ ձնձումբով առած գրագելի պիտի գնան։ Մեծ բուրգը խորհրդապատկերն է հոգևոր գառույցի, որի անգյունի քարը Քրիստոս ինքն է։ Այժմ մեծ բուրգը եւ Աստծո նախախնամության ճշմարտությունը, մերսի չափումները, երբ ուշադրությամբ եւ խնամքով են չափված, այնժամ կարելի է մոտավորապես քննել, թե ինչ են սովորեցնում անցուղիները եւ խցիկները նախախնամության ճշմարտության մասին։ Ինչպես օրինակի համար դաշված վար անցուղին ցույց է տալիս բուրգի գառուցման ժամանակը 2141 նախքան Քրիստոս։ Սա իհայտ է գալիս վիշապ համաստեղության ալֆա կամ առաջին աստղի միջոցով, որը ուղված է դեպի այնտեղ, որը այն ժամանակ այն թվին ինքը բևերային աստղն էր, բայց հիմա չէ, հիմա մեծ փոքր շերեպի բոչի մասն է, որը հայտնվում է որպես բևերային աստղ։ Ուրեմն սա գնում էր դեպի վիշապ համաստեղությունը։ Մենք ինչ տեսանք, այսպես մենք տեսնում ենք բուրգը ի հայտ բերավ Սատանայի գոյության մասին։ Սա ի հայտ բերավ վիշապի գոյությունը։ Մենք հայտնության գրքի մեջ ենք կարդում 20-րդ գլուխ 2 համարի մեջ եւ 12-րդ գլխի մեջ, եւ վարձ ծկվեցավ վիշապը, գամ վիշապը բռնվեցավ այն բանստարգուն առաջի օձը, որ մարդկանց մոլորացրեց։ Ուրեմն անցուղին առաջի երթին ի հայտ տերավ Սատանայի վիշապի գոյությունը։ Վար անցուղին շարունակվում է դեպի վար։ Անավարտ խցիկը այստեղ, նույն անցուղին գալիս է մինչև վար, սա ներգայացնում է անդունդը կամ դժողքը։ Այսպես մարդկության մի մասը Սատանայի իշխանության ներքո իջնում է դեպի անդունդը։ Սա Սատանային ներգայացրեց, ուրեմն Սատանայի իշխանության ներքո նրան դրվածները իրեն հետ միասին անդունդը պիտի իջնեն կամ դժողքը։ Գրեթե 1/4 դեպի վար, 27 մետրի չափ այստեղ։ Մենք հասնում ենք դեպի վեր անցուղին նույն հեռավորությամբ եւ նույն թեկման աստիճանով, այսինքն 26 աստիճանով, որի մասին խոսել ենք, Christ angle-ը։ Դեման նույն չափով մենք հասնում ենք դեպի վեր անցուղին այստեղ։ Սա ցույց է տալիս, որ որոշ մարդկանց դեպի վեր գնալը, եթե սա ցույց է տալիս վար գնալը, սա էլ որոշ մարդկանց ցույց է տալիս, որ վեր պիտի գնան իրենք։ Եվ ինչպես ընդունված է շատերի կողմից, այսինքն ուսումնասիրողների կողմից, սա ներգայացնում է ելից շրջանից մինչև Քրիստոսի ծնունդը։ Սա ցույց է տալիս ելից շրջանից մինչև Քրիստոսի ծնունդը, որը ըստ պիրամիդ ինչի, 1485 պիրամիդ ինչ է, եւ սա ուսումնասիրողների կողմից չափվում է հետեւյալ ձևով. Մեկ պիրամիդ ինչը հավասար է մեկ տարի, ուրեմն 1485 պիրամիդ ինչը անում է 1485, եւ մենք գիտենք, որ
օրենքի շրջանը արդեն 1500 տարի դեպեց կլորացրած, այդպես ենք ասում։ Հրյաների դուրս գալ Եգիպտոսից մինչև Քրիստոսի ծնունդը 1485 պիրամիդ ինչ կամ դարի մեծ սրահը ներկայացնում է շնորհքի շրջանը, սա մեծ սրահն է դրանից հետո։ Սա ներկայացնում է շնորհքի շրջանը Քրիստոսի ծնունդից մինչև եկեղեցիի հափշտակությունը։ Եթե մենք չափենք մեծ սրահի երկարությունը ըստ պիրամիդի ինչի, այն 1882 ինչ է։ 1882 ինչ։ Եվ յուրաքանչյուր ինչը որպես մեկ տարի, այն անում է 1882 դարի։ Մեջ բերման համար որպես բացադրություն ասենք, թե ինչու համար մեկ պիրամիդ ինչը համեմատվում է մեկ տարի հետ։ Որտեղ Սուրբ Գրքի մեջ շատ բաներ կան այդպես, օրինակի համար ասված քարանու երկիրը մտնելուց առաջ լրդեսներ ուղարկեցին, որպեսզի երկիրը լրդեսեն, և նրանք լրդեսեցին 40 օրվա մեջ։ Հետո երբ որ իրենք վատ լուր բերին երկրի համար, չհավատացին, ասված ասեց, ինչպես երկիրը 40 օրվա մեջ լրդեսեցիք, այնպես ամեն մեկ օրվա փոխարեն մեկ տարի, 40 տարի դուք այս անապատի մեջ պիտի թափարեք և պիտի չմտնեք։ Ուրեմն 40 օրվա մեջ 40 օրը փոխարինում է որպես 40 տարի, ամեն մեկ օրվա դեմ դիմաց մեկ տարի։ Տեսեք, մի ուրիշ համար կարդամ ձեզի Եզեկելի մարգարեությունը և 4 գլուխ և 6 համարից կարդամ մի համար։ Եզեկելին գործածում էր որպես մի պատկեր ասված հրյաներին մի բան ասելու համար։ Ու երբ այն օրերը լմանցնես, նորեն բարգիս քու աջ կողմիտ վրա, 40 օր հութայի դանը անօրինությունը գրես, քեզի ամեն մեկ տարիին դեղ մեկ օր դվի։ Ուրեմն նրանք 40 օր իրենց անօրինությունը պիտի գրեն, այսինքն 40 տարի, բայց որպես դրա օրինակը գործածում էր ասված մարգարեին, 40 տարի չգործածեց իրեն, այլ 40 օր, ամեն մեկ օրվա դիմաց նրանք 40 տարի իրենց անօրինությունը պիտի գրեին, և 390 օր էլ ձախ կողմի, աջ կողմի վրա բարգեց, 390 տարի էլ իրենց անօրինությունը իրենք հրյաները պիտի գրեին։ Ուրեմն սա որպես մի համեմատություն։ Մի ուրիշ համեմատություն են անեմ ձեզի, որը շատ հետաքրքիր է նաև։ Այստեղ ցավոք սրտի պաստարի վրա չունենք այսօր, այստեղ մի շրջանակ կա, այս շրջանակը գոչվում է Ենոկի սիրկլ, Ենոկի շրջան։ Ինչու է այսպես ասվում Ենոկի շրջան, ես ձեզի ասեմ հիմա։ Գիտեք Ենոկը ջրեղեղից առաջ, որ երկինք առնվեց Աստծո կողմանը, այս շրջանակը գոչվում է Ենոկի շրջան, որտեղ այստեղ գրված է 365 և 242 մեկ տարվա օրերի չափ է, որպես պիրամիդ ինչ։ Գիտեք հադագն էլ նույն չափով էր 365, այսինքն մեկ տարվա օրերի չափով։ Եվ սա էլ մեկ տարվա օրերի չափով է 365, ինչ պիրամիդ ինչ է համարվում, դուք մի նայեք, որ այստեղ երկար է, այստեղ կարճ։ Այդ հաշվումները տարբեր եղանակներ ունեն։ Օրինակի համար 365-ը գլինի ասենք 36 և գես։ Բայց այս շրջանը գոչված է մեկ տարվա օրերի չափով 365, այս շրջանի կենտրոնից մինչև թագավորի սրահի, այսինքն հարավային բադը, դարձ է 365 ինչ է։ Ինչու համար է գոչում Ենոկի սիրկը սա,
Որդև 365-ը մեկ տարվա շրջանն է մեր երկրի։ Մեր երկիրը արեգակի շուրջը 365 օրվա մեջ է գադարում, մեկ տարին է դա։ Եվ Ենոքը ինքը ապրեց 365 տարի։ Ենոքը 365 տարի ապրեց, հետո Աստված արավ զանիգա ու երկրի վրա չէր գտնվեր։ Ուրեմն Ենոքը 365 տարի ապրեց, մեկ տարվա օրերի չափով, այսինքն մեկ օրը որպես մեկ տարի հաշվով։ Եթե դարին 365 օր է, ինքը ապրեց, ամեն մի օրվա դիմաց մեկ տարի, 365 տարի։ Ուրեմն սա գոչում է Ենոքի սիրկլ, ամեն մեկ օրվա դիմաց ինքը մեկ տարի ապրեց, 365 տարի։ Բայց մենք գիտենք, որ երկիրը ոչ միայն 365 օրվա մեջ է բնդվում, այլ նաև ունի 6 ժամ հավելյալ և 9 րոպեներ և 9 գեսից մի քիչ ավելի էլ սեկունդ վարգյան։ Հետևաբար գրված չի Սուրբ Գրքի մեջ, թե Ենոքը հավելյալ որքան դարիներ ապրեց, ուղղակի գրված է 365 տարի, բայց մենք տեսանք Ենոքը ապրեց 365 տարի, 88 օր և 9 ժամ երկրի վրա։ Ուրեմն մեկ ինչը, մեկ տարի չափը գործածվում է բուրգի մեջ չափումներ գադարելու համար այդ հարաբերությամբ։ Ամենայն դեպս կան նաև ակնառու բաներ կապված մեծ սրահի հետ։ Եթե մեծ սրահի սկիզբը ցույց է տալիս Քրիստոսի ծնունդը, ուրեմն այն պետք է չափի 33 ինչ նախքան հասնելը օցանման վար անցուղին, վարիչնող փոսը, որը դանում է ստորգետնյա խուցը։ Ուրեմն մենք այստեղից 33 ինչ առաջ պետք է չափվի մեծ սրահի չափը։ Այն դեպքում գլինի 1914 պիրամիդ ինչ, կամ 1914 խորհրդանշող դարի։ Ուրեմն ոմանք այս թվականը ընդունեցին որպես Քրիստոսի երկրորդ կալսյան թվական, բայց քանի որ այդ թվին չեգավ, իրենք աշխատեցին իրենց գաղափարները հարմարացնել, և հաստատ բռնեցին այդ թվականը, ուզեցին հարմարվել դրան, և ասեցին, որ Քրիստոս եկավ այդ թվին, այսինքն 1914 թվին, և որոշ մասին դարավ, և հիմա մնացած ժամանակները, պարուսիա, Քրիստոսի ներկայությունը գա, մերնողները գնում են իր մոտ։ Եվ այսպես ընդունողները մոլորվեցին, և իրենց հետնորդներն էլ, որոնք հետևում են դրան, իրենք էլ մոլորվեցին, մինչև հիմա, մինչև այսօր։ Որդև մենք տեսանք Քրիստոսի գալով շատ մեծ բաներ պիտի գադարվեն, նախ և առաջ հափշտակությունը պիտի գադարվի, և թեև աշխարհի համար աննկատ մի ակնթարթում պիտի գադարվի դա, բայց հետևանքները այնպիսի բաներ պիտի լինեն, որ անհնարին է, որ աննկատ անցնի աշխարհի մարդկանցից, որովհետև հազարավոր մարդիկ պիտի բագասեն երկրից, երկրագնդի վրայից։ Այնպես որ շատ սխալ է դա, և նույնիսկ հետո այդ մարդկանց հետնորդները մի քանի դարի էլ ավելացրին, մինչև հասան 1979 թվականը, էլի Քրիստոս չեկավ։ Ուրեմն մենք պիտի չաշխատենք հարմարացնել մեզի մեր գաղափարներին, նշանակում է, որ այստեղ ճշգրտված չի դեր չափումները։ Մենք թվականներով չենք զբաղվելու, բայց Տերոջ Գալստյան նշանները շատ, նրանք աչքարու բաներ են, դեպքեր են, նշանները, որ մենք դրանց միջոցով կարող ենք իմանալ Քրիստոսի Գալստյան մոդալուտ լինելը։
Ուրեմն այս անցքից դեպի վար այստեղ դ է գրված Գամի լայն քարանձավ այս քարանձավի մուտքը վերևից փակված էր Երևաբար սա ներկայացնում է գերեզմանը այս մասը վերևից փակված էր սա ներկայացնում է գերեզմանը որտեղից մինչև այսօր մեկը դուրս չի եկել բացի Քրիստոսից որտեղ հնարավոր չէր որ գերեզմանը նրան բռնի իր մեջ եւ ինքը երրորդ օրը հարություն արավ Իսկ անցքից ներքև եղող քարանձավը ներկայացնում է Սանդարամեդը։ Սա ներկայացնում է Սանդարամեդը, որտեղ որ մերնողները իրենց մարմինը թողնում են գերեզմանի մեջ, բայց իրենց անձը եւ հոգին իշնում են երկրի սրտի մեջ, Սանդարամեդի մեջ։ Երկրի ընդերքը այդ է։ Անշուշտ հիմա ավադացյալները երբ որ ննջում են, իրենց մարմինը գերեզման է դրվում, բայց իրենք բարձանում են երրորդ երկինք անավատների անձ և հոգին իշնում է Սանդարամեդը ուրեմն Իսուս իջավ Սանդարամեդը մարմինը դրվեց գերեզման ինքը իջավ Սանդարամեդի մեջ այնտեղ հանդիպելու համար զղջացող ավազակին որ երրորդ օրը երբ հարություն արավ իրեն հետ միասին փոխադրեց երրորդ երկինքը Մեծ սրահի մեջը 7 շարք քարեր կար, եթե հիշում եք, ձեզի ասեցի անցյալ անգամ, եւ ֆիլմը երբ որ դիտեցինք, պատկերը տեսակ։ Այստեղ 7 շարք քարեր կան, մեկը մյուսի վրա դրված, եւ գնալով ավելի նեղ են դարձնում առաստաղը։ Այս 7 շարք քարերը ներկայացնում են եկեղեցվո 7 շրջանները, քանի որ ասեցինք, սա շնորհքի շրջաններ։ Ուրեմն 7 շարք քարերը ներկայացնում են եկեղեցվո պատմության 7 շրջանները, որը գրված է հայտնության գրքի մեջ 7 եկեղեցիների միջոցով բացադրված է այնտեղ, եւ 7-րդ եկեղեցին Լավոդիկեի եկեղեցին է, որը ներկայացնում է եկեղեցվո 7-րդ շրջանը, որ հիմա այդ շրջանի մեջ ենք մենք։ Եթե գլխավոր սրահը ներկայացնում է ներկա դանդեսության շրջանը եւ ցածր հորիզոնական անցումը սա ներկայացնում է նեղության շրջանը հետեւաբար մինչ նեղության շրջանը պետք է որ մենք ակնկալենք ելքը հափշտակության համար ուրեմն հետաստո զոդողները որոնք ուսումնասիրել են քննելով դեսել են որ մեծ սրայի ավարդին վերևի մասը անցք է գտնվել այնտեղ դեպի թագավորի սրայի վերևի առաստաղի մասը ուրեմն այս բացվածքը լցված է եղել մերած չղջիկների դիակներով որը ցույց է տալիս որ միայն թև ունեցող էակները կարող են այնտեղ ելք գտնել Այսինքն բոլորին վիճակված չի որ այնտեղ կարողանան բարձրանալ։ Եվ մենք գիտենք որ միայն Քրիստոսով գենթանի եղողները իր գալու ժամանակ սրանք մի փոխվեն եւ ամբերով մի հապշտակվեն երկինք Տերոջ արքեւ ելնելու։ Ուրեմն մեծ սրայի վերջավորության հապշտակությունից հետո դեղի մի ունենա մեծ նեղության շրջանը։ Երբ եկեղեցին ապուշտակվի, մեծ նեղության շրջանը պիտի սկսվի։ Նրան հաջորդում է մի ուրիշ խցիկ, սա հազարամյա թագավորություն ներկայացնող խցիկն է, որից հետո մի ուրիշ ցածր անցուղի գա, որը ներկայացնում է հազարամյայից հետո Գոգ Մագոգը, որ գարջ ժամանակ պիտի ելեն սատանայի իշխանության ներքո եւ ազգերը պիտի մոլորեցեն որպեսզի նրանք հավաքվեն սիրելի քաղաքը բաշարելու համար թագավորի սենյակը
Ներգայացնում է նոր երկինքը եւ նոր երկիրը կամ հավիտենությունը։ Ուրեմն ասպես ելիք շրջանը կամ օրենքի շրջանը, շնորհքի կամ եկեղեցիի շրջանը, ապստագությունը, նեղության շրջանը, հազարամյա շրջանը, Գոգ Մագոգը եւ հավիտենությունը։ Նոր երկինք եւ նոր երկիր։ Թագավորի սենյակը գոչված է նրա համար, որ այն կառուցված է թագավորի մարմինը բարունակելու համար։ Իսկ թագու սենյակը թագու մարմինը այնտեղ դրվելու համար։ Բայց ինչպես տեսանք, մեծ բուրգը չի կառուցվել այդ նպատակով։ Թագավորի սենյակում մենք գտնում ենք միակ իրը, Գամբուրգի շարժուն գարասին քարենի դագաղ ներողություն, որը կարմիր գրանիտից տաշված է եւ փալիշ է եղած ներսից եւ դրսից։ Նրա վրա որևէ պատկեր, հիերոգլիֆ, նկար կամ որևէ մի բան, արձանագրություն չկա ամենևին։ Ուղղակի փայլուն դաշված դրված է այնտեղ։ Նրա ներսը բավարար է բարունակելու մի մարդու մարմին, այսինքն 6 ֆիթ ունեցող մի մարդու մարմին։ Եվ չկա որևէ նշան, որ այն այդ նպատակով գործածված լինի, այսինքն դրա մեջ որևէ մեկը չի դրվել։ Եվ ոմանք կարծում են, որ աշխարհի հետազոտողները, որ Քուֆուի մարմինը դրվել է այնտեղ, բայց հետո գողացել են, բայց դա ենթադրություն է, ենթադրություն է։ Ըստ Հերոդոտի եւ ուրիշ հին պատմիչների վկայության, Քուֆուն աննշան եւ անհայտ մի տեղ է թաղված, բայց գիտեն, որ ուրիշ տեղ է թաղված, այդ վկայությունը գա։ Ուրեմն այս դագաղի չափերը գա, սա լայնությունը 3 ֆիթ եւ 2 ինչ է, բարձրությունը 3 ֆիթ եւ 4 ինչ, երկարությունը 7.5 ֆիթ է, հաստությունը բադի 6 ինչ է, դագի հաստությունը 7 ինչ է։ Հատկանշական բանը այն է, որ ներսի տարողությունը այս քարե դագաղի ներսի տարողությունը, տարողության չափը այն է, որ նա հավասար է ճիշտ ուխտի դաբանակի չափերին։ Շատ հետաքրքիր է։ Գիտեք, ուխտի դաբանակը, որի մեջ օրենքի տախտակները դրված էր եւ մանանան դրված էր, Ահարոնի բաններ դրված, գավազանը եւ դրվում էր սրբություն սրբոցի մեջ, որտեղ Աստված հայտնվում էր։ Մեջի չափը ճիշտ ուխտի դաբանակի չափն է։ Նաև մի ուրիշ վկայություն էլ կա, բղնձի ավազանը գար, որը արդակին գավիթի մեջ էր դրվում, որտեղ քահանաները լվացում էին պաշտամունքից առաջ։ Այս բղնձի ավազանը բավական մեծ էր եւ ջուր էր լցվում մեջը։ Ուրեմն քարե դագաղի 50 անգամը համապատասխանում է ճիշտ այդ ավազանի չափին։ Եվ սա այնպես է սարկված, որ ներս ու դուրս չես կարողանել, որտեղ մուտքից ավելի մեծ է ինքը, ուրեմն գառուցման ժամանակ այդտեղ դրված է ինքը։ Այսպես մենք կրկին տեսնում ենք համաձայնությունը Սուրբ Կրկի եւ Բուրգի միջև, որ այդ քարե դագաղը եւ դաբանակը միևնույն աստվածային ճարտարապետի ձեռքով է կառուցված։ Եթե բուրգը կառուցված է հոգևոր բաներ խորհրդանշելու, ուրեմն բնականաբար պետք է լինի նաև ինչ-որ խցիկ, որը ներգայացնի նոր Երուսաղեմը, բայց մինչև հիմա չի գտնվել այդպեսին, իսկ եթե գտնվի, հավանաբար այն պետք է որ լինի 100-րդ շարքի վրա, խորանարդաձև, ամեն կողմից երեկական մուտքով։ Սա, բայց մինչև հիմա չի գտնվել։ Թագու խուցը դանող անցքի
Բերանից հորիզոնական անցուղին դանում է թակուղու սենյակը։ Սա թակուղու սենյակը։ Անցուղու 1/7 մասից հետո հատակը դառնում է անավարտ, իջնելով ավելի ցածր հարթության վրա։ Այստեղ իջնում է ավելի ցածր հարթության վրա։ Այս հորիզոնական անցուղին պետք է ներկայացնի հրյաների ներկայացրված վիճակը, եւ քանի որ անցուղին մեծ սրահից 70 ինչ հետո է սկսում, այստեղ 70-ից սրանից 70 ինչ հետո է սկսվում, սա ներկայացնում է նրանց ծիրության լինելու 70 թվականը։ Մենք գիտենք մեր թվարկության 70-ին հրոմեացի եկան քարոքան դանին եւ դեղահան արին իրենց եւ աշխարհով մեկ ծիրության եղան։ Ուրեմն 70 ինչը այդ ներկայացնում ծիրության եղած նրանց շրջանը։ Ցածր ուղահայաց անցուղին, որը վերջանում է թակու սենյակում, սա մեզ թելադրում է, որ ըստ Սուրբ Գրքի, թե հրյաները վերստե պիտի վերագանքնվեն և դառնան ազգերի գլուխ, երբ Քրիստոսը վերադառնա։ Բայց Բողոս Արաքյալը ասում է Հրոմեացի 11:25-ի մեջ, թե հրյաների մի մասին գուրություն եղավ, մինչև ազգերի լրությունը մտնե, քանի որ նրանք Քրիստոսը մերժեցին, նրանց գուրություն եղավ, մինչև որ ազգերի ժողովուրդ առնի Աստված իրեն։ Եվ ազգերի լրությունը այս էր, մինչև հապուշտակությունը, և լրացավ այնտեղ։ Ու երբ լրանա ազգերի լրությունը, նկատվելի գետերից մեկն էլ այն է, որ թակուղու խցիկի օդանցքերը փակ է եղել, այս օդանցքերը, որ տեսնում եք, այստեղ փակ է եղել, մինչև 1872 թվականը։ Այդ թվին մի այցելու դեղեկացնում է, որ հյուսիսային բադի վրա ջեղկվածք է առաջացել, և ինքը մետաղալար մտցնելով այն, որևէ արգելքի չի հանդիպել, հետո ջեղկվածքը բացելով օդանցքը հայտնվել է, որը նպատակով սարքված էր։ Օդանցքը 7 ֆիթ ուղիղ գնալուց հետո այն թեքվում է դեպի վերև։ Եվ գիտեք, սա գնում է դեպի բևեռային աստղը դարձյալ։ Օդանցքը թաքնված էր սենյակից միայն 5 ինչ հաստությամբ, ինչ որ խորհրդավոր պատճառներով փակված էր այն, թողնելով անիմանալի նրա գոյությունը։ Ճիշտ հակառակ կողմում հայտնաբերվեց նաև մյուս օդանցքը, ուրեմն բարակ մի շերտ կար, այսպես փակել էին։ Եվ եթե դուք տեսաք History Channel-ի վրա, բանի վրա, ներողություն, National Geography-ի վրա, այս տարվա մեջ էլի տեսա, բայց օրիգինալը, երբ որ այն օրը, որ անում էին, այն օրը ես տեսա, գերմանացի մասնագետներ էին, որ փոքր ռոբոտ էին սարքել, անցքից ներս թողեցին, որպեսի տեսնեն, թե ինչքան պիտի գնա։ Ի վերջո գնաց և առջևը փակվեց, պատը փակվեց։ Հետո մի ուրիշ հարմարանք շինեցին, և դրիլով այսպես ռոբոտը գնաց, ծագեց պատը, որոշ մի հաստություն կար, ծագվածից այն կողմ կամերայով նայեցին, նորից փակված էր այնտեղ։ Ինչու համար այս օդանցքերը ծածկված էին, եթե ոչ նրանք կապված չէին ինչ-որ խորհրդավոր մի նպատակով։ Ինչ գեղեցիկ նրանք խորհրդանշում են հրյաների գուրությունը, մինչև նրանց աչքերից վերցվի արգելքը և դարձյալ հոգևոր մի զարթոնք և փոփոխություն իրենք ունենան, երբ Քրիստոսը գա ինքը։ Մենք տեսանք, թե ինչպես օդանցքի բերանից արգելքը վերցվելը խորհրդանշեց Իսրայելի աչքերից գուրությունը վերցվելը։ Այս դեպքում թակուղու սենյակը ավելի ճիշտ է գոչել հրյաների սենյակ։ Թակուղու սենյակի դիրքը, իր դիրքը, ճիշտ մեծ սրահի վերջավորության ուղղությամբ գտնվում է նրա տակ։ Գարձես սա սովորեցնում է, թե շնորհքի շրջանի ավարտին հրյաները գրգին պիտի հավաքվեն, որ ներդաշնակ է Սուրբ Գրքի ուսուցման։ Ուրեմն սա ուղիղ
Եթե նայեք, մեծ սրայի վերջավորությանը շնորհքի շրջանից հետո Նեղության շրջանին Աստված պիտի այցելի այդ ազգը վերջին հնարավորությունը տալու եւ չնչին մի մաս նրանք Քրիստոսը պիտի ընդունեն եւ պիտի ընդունվեն Աստծո կողմից եւ մնացածը մեծ մասը ների ձեռքով պիտի սպանվեն Մեծ բուրգի անհասկանալի բաներից մեկն էլ այն է թե այն գառուցվել է թագավորի եւ նրա գնոջ համար Ինչու է այդքան թվաբանական եւ աստղագիտական չափեր բարունագում եւ ինչու է անցուղիները եւ խցիկները ներդաշնակ Սուրբ Գրային Մարգարեության ուսուցման զարմանալի է Ինչու նման չէ Միսբուրգերին Մի քանի խոսք ով է գառուցել մեծ բուրգը այդ մասին Մեծ բուրգը գառուցվել է Քեոպսի թագավորության ժամանակ Եվ հույն բատմաբան Հերոդոտը նախքան Քրիստոս 485 թվին ասում է որ նա 100,000 աշխատողներ ուներ եւ 20 տարի տևեց այն որ գառուցեցին Գառուցման ընթացքին Եգիպտոսում գուրկերի դաջարները փակված էին Եգիպտացի մի նշանավոր քուր Մանետո անունով գրանցել է թե ինչպես այդ ժամանակ Երբ բուրգը գառուցում էր, ասվածները դժգոհ էին իրենցից։ Նա ասում է, արևելքից ինչ-որ անձանոտ մի հասարակ ցեղից մի մարդ եկավ, որը նաև համարձակություն ուներ այցելել մեր երկիրը և նվաճել այն առանց պատերազմի։ Եվ երբ նրանք, այսինքն այդ մարդը և նրա հովանավորության տակ եղող այդ խումբը, Եվ երբ նրանք մեր գարավարողներն էին, նրանք քանդում էին ասվածների դաջարները։ Այսպես տևեց Քեոպսի իշխանության բոլոր ընթացքում։ Մանետոն գրում է. Նրանք հովիվ թագավորներ էին, որոնք արաբացիներ էին։ Երբ նրանք մեծ թվով հերացան Եգիպտոսից, նրանք գնացին Բաղեստին գառուցելու մի քաղաք որը գոչվում է Երուսաղեմ։ Սուրբ Գրքից հետաքրքիր մի բան կա, ես ձեզի ասեմ այդ մասին։ Օրինակի համար այստեղ գարտանք մենք ծննդոց գրքի մեջ 46-րդ գլուխը ծննդոց։ Նրանք որ սիրում են գիրքը սերդել, իրենց համար շատ հետաքրքիր է։ Այստեղ այն մասն է, որտեղ որ Հովսեփը Կանանու երկրից եւ սով եղավ իր հայրը եւ եղբայրները երբ ճանաչեց սրեց իրեն բերավ Եգիպտոսի երկիրը եւ ասեց որ երբ որ փարավոնը ձեզ հարցնի թե դուք ինչ արեստունեք ասեք որ մենք խաշինքի դեր մարդիկ ենք այսինքն հովիվներ ենք մենք եւ ինքը գնաց այդպես էլ ասեց եւ հետո ելավ երբ փարավոնը սավ եղբայրներին Ձեզ գանչե, ասեք, ինչ արեստի դեր մարդիկ եք, ասեք, քո ձարաներդ, մեր մանկությունեն մինչև հիմա, մենք ալ, մեր հայրերնալ խաշինքի դեր ենք, այսինքն հովիվներ ենք, որպեսզի գեսի մի երկրի մեջ բնագիք, վասնզի ամեն հովիվ Եգիպտացուց առջև գարշելի է, ամեն հովիվ Եգիպտացիների առջև գարշելի է, երբ մենք այս տողերը գարտնանք, մենք պիտի զարմանանք, ինչ է դրա բացատրությունը, Ինչ է դրա նշանակությունը, ինչու համար եգիպտացիների համար հովիվները գարշելի են, բիղձ են, միտե հետաքրքիր չի սա։ Եվ ինչու համար Հովսեփը այս գարշելի բանը իր եղբայրների վրա է դնում, ասում է, որ ասեք, որ մենք հովիվներ ենք, երկու պայմանով, առաջինը, որպեսի Գեսեմի երկիրը բնակվեն նրանք, Գեսեմի երկիրը ամենալավ մասն է Եգիպտոսի, որտեղ շատ արոտավայրեր կան որպեսի իրենց անասունները առածեն այդտեղ։ Երկրորդ, որպեսի նրանք չլուծվեն եգիպտացիների մեջ, առանձին մնան, առանձին նստեն, առանձին ապրեն։ Այդ պատճառով նրանք ասեցին, մենք հովիվներ ենք, եւ Փարավոնը նրանց անջատեց եգիպտացիներից եւ Գեսեմի երկիրը տվավ, որպեսի այնտեղ իրենք բնակվեն։ Մի քանի վկայություններ էլ կան, երևի մեր ժամանակը շատ կասնի է չձանրանամ դրա վրա, այս է,
Ուրեմն որտեղից եկավ այս գաղափարը, այս մդայնությունը հովիվների նկատմամբ եգիպտացիների մեջ։ Նրանք հովիվներին, այսինքն օդար հովիվներին ադում էին իրենք, գարշելի էին իրենց համար։ Նույնիսկ երբ որ Հովսեփը ինքը իրեն ճանաչեցրեց, հրաման տվեց, որ սեղան դնեն, եւ իր համար առանձին սեղան դրին, եգիպտոսիների համար առանձին սեղան դրին, եւ իր եղբայրների համար էլ առանձին սեղան դրին, որովհետեւ եգիպտացիները հրյաների հետ զզվում էին սեղան նստելու։ Քանի որ նրանք հովիվներ էին, ուրեմն հովիվների նկատմամբ ադելություն կար, որովհետև այդ եկվորները, որոնք կառուցեցին բուրգը, հովիվ թագավորներ էին։ Իրենց խոսքով հայքսոս նշանակում է հովիվ թագավոր։ Հովիվ թագավորներ էին սրանք, արաբացիներ էին, որոնք գիտենք, որ սրանք մինչև երկար ժամանակները, մեր ժամանակները, շեխեր էին արաբները, որտեղ որ սրանք անասնաբաղությամբ էին զբաղվում։ Եվ միայն երբ որ վերջի ժամանակների մեջ տեխնոլոգիան զարգացավ եւ սկսեցին նավթահորերը դուրս բերել, այլևս ամեն մեկը մի թագավոր դարձան սրանք, հարստացան, երկիրը հարստացավ եւ սկսեցին ուրիշ բաներով զբաղվել արդեն։ Դեսանք, որ սրանք արաբացիներ էին եւ արևելքից եկան եւ իրենք էին։ Հերոդոտը ասում է, այդ մարդը գոչվում էր Ֆիլիպիս։ Ֆիլիպիս սա հունարեն անվանումն է, բաղեստինցի է նշանակում, Ֆիլիպիս, Ֆիլիպիա, որը հայտնվեց իր հետ ունենալով մեծ բուրգի հադագագիծը, այդ մարդը, այդ Ֆիլիպիսը։ Նա արաբացի էր, հետո գնաց իր հետ եղողների հետ Ֆիլիստիա, այսինքն Բաղեստին։ Այսպես էին գոչում նրանք Մանետոյի ժամանակ, ասում են, թե նա Սեմն էր, իսկ ուրիշները, թե Մելքիսեդեկն էր, բայց շատերը գարձում են, թե նա Հոպն էր։ Այդ մարդը Հոպն էր, որ մեծ բուրգի հադագագիծը իր ձեռքը ուներ, եւ ինքը արաբացի էր, եւ ինքը խաշինքի դեր մարդ էր, եւ Հոպը ապրում էր Հուս երկրի մեջ, եւ Հուս երկիրը գտնվում է հիմա մոդարավես հիմարվա ժամանակով, ասենք Դամասկոսի եւ Իրաքի միջև այդ շրջանում, Սաուդ Արաբիայի շրջանները, այդտեղ էր բնակվում այդ ժամանակ Հուս երկիրը։ Հոպի դարիքը մոդարավես 250 տարեկան էր, եւ ինքը Աբրահամից առաջ էր։ Հոպը ապրում էր այդ ժամանակ, երբ մեծ բուրգը գարսվում էր։ Հոպի գրքի 38-րդ գլխում ամենագարողը, ինչպես օրինակներ բերինք այնտեղից, ամենագարողը խոսում է Հոպի մասին, որպես դեղյակ եւ գարող մեկը, որը գարուցել է մեծ բուրգը։ Նա, որ կարող է դնել նրա հիմքը, նրա գագաթի անգյունաքարը, Հոպը ուներ օթերևութաբանական, աստղագիտական մեծ գիտելիքներ, քանի որ ասված խոսեց իր հետ ձյունի մասին, անձրևի, սարույցի, երկնային մարմինների, եղանակների և էլեկտրագանության մասին Հոպի հետ խոսեց ասված։ Հոպը այն մարդն էր, որի մասին ասված խոսեց, թե նա արդար և աստվածավախ էր, և նա ինքը քահանա ու իշխան էր միևնույն ժամանակ։ Բոլոր սուրբ կրային և մարգարեական գիտելիքներ բարունակում է մեծ բուրգը իր անցուղիների և խցիկների մեջ, բայց այս չի նշանակում, որ Հոպը գիտեր իր գառուցած բուրգի հոգևոր խորհուրդները, ինչպես հաջող մարգարեները չգիտեին իրենց մարգարեացած խոսքերի խորհուրդները։ Հնարավոր է, որ ասված տված լինի Հոպին բուրգի հադագագիծը, ինչպես Մովսեսին տվեց խորանի չափերը և ձևը Սինալերան վրա, նույնպես Նոին դաբանի հադագագիծը և Սողոմոնին դաջարի չափերը, և որպեսի դաջարի մեջի բաները գարուցի, Բեսելիելին կանչեց և Սուրբ Հոգին գործածեց նրան, իմաստություն տվավ, որպեսի դաջարի մեջի եղած բոլոր սարքավորումները ինքը ոսկից, արծաթից և բղենձից սարքի։ Ինչ գիտեին մարդիկ կառուցման արվեստի մասին Հոպի ժամանակ, Հոպի օրերը։ Այդ ջրեղեղից հետո էր, և դեռ Նոյե գենթանի էր այդ ժամանակ,
Մարդիկ կառուցում էին Բաբելոնի աշտարակը, նաև դաջարներ եւ բալատներ Եգիպտոսում, որոնք փաստ են որ գան։ Մեծ բուրգը նրանցից որևէ մեկի նման չէր, այդ նոր տեսակի մի ճարտարապետական գոթող էր եւ միակ իր տեսակի մեջ, որի նմանը աշխարհ երբեք չի տեսել։ Մեծ բուրգը տարբերվում է Եգիպտական մյուս բուրգերից իր ամեն ինչով, թե արդակին եւ թե ներքին, իր չափումներով, իր ամեն ինչով։ Որտեղից հայտնվեց այդ բուրգը։ Այն եկած պետք է լինի մեկ ուրիշ աղբյուրից, քան թե Եգիպտական։ Ինչու՞։ Որովհետեւ մասնավոր նպատակ կա այդ կառույցի մեջ։ Այն կառուցված է իր մեջ ունենալու մաթեմատիկական, աստղագիտական և սուրբ կրային գիտելիքներ, որպեսզի այն լիներ վգա դերոջը համար Եգիպտոսի մեջ։ Բուրգը ավարտելով, մուտքը խնամքով փակված է, որպեսզի այն այս շնորհած տնտեսության ավարտին իր պատկամը բերի անավատ աշխարհին։ Ուրեմն այսքանը բուրգի մասին։ Ես ավելյալ բաներ ունեի ասելիք, բայց ժամանակը սպարվեց։ Ուրեմն բուրգը այն օրը դերոջը համար վգա և նշան պիտի լինի։ Միթե ավելորդ վգայի պետքություն կա։ Չէ, որ մենք Սուրբ Գիրքը ունենք, ամենամեծ վգայությունը։ Բայց Սուրբ Գիրքի մեջ գրված է, որ միշտ երկու կամ երեք վգա պետք է լինի։ Եվ մենք տեսանք, ավետարանը վգա է, բուրգը դարձյալ վգա և նշան պիտի լինի դերոջը համար, այն օրը, անավատ աշխարհի համար, և երրորդ վգան էլ դուք եք։ Հիսուս ասեց, դուք իմ վգաներս եք, որպեսի մենք կնանք և բատնենք Աստծո մասին, Քրիստոսի մահը, հարությունը, փրկությունը, նրա թագավորությունը և ինչ որ ավետարանը մեզ սովորեցնում է։ Այս հատվածը, որ մենք կարդացինք Եսայի 19-րդ գլխից, այստեղ գրված է Եգիպտոսի պատկամը, եթե մենք ամբողջությամբ կարդանք։ Ես ձեզի համարոտ մի քանի բաներ ասեմ։ Այստեղ գրված է առաջի երկին, ահա դերը թեթև ընթաց ամբի վրա հեծեր է, ուր Եգիպտոս պիտի մտնի։ Եվ Հիսուս ասեց, որդի մարդը այն օրը ամբերու վրա մեծ զորքով և իշխանությամբ պիտի գա, ամբերով պիտի գա։ Ուրեմն ինչպես որ Փարավոնը ներկայացնում է Սատանան, վիշապը, և Եգիպտոսը աշխարը, այնպես Հիսուս պիտի գա այս Եգիպտոս աշխարը ամբի վրա հեծած, մեծ զորքով ու փառքով, և Եգիպտոսի գուրկերը նրա երեսից պիտի շարժվեն, Եգիպտոսի սիրտը իր ներսիդին պիտի հալի, եգիպտացիները պիտի գրգրեն եգիպտացիների դեմ, և նրանք մեկը մյուսի դեմ պատերազմ պիտի անեն, քաղաք քաղաքի և թագավորություն թագավորության հետ պատերազմ պիտի լինի։ Եվ Հիսուս չասեց, որ ազգ-ազգի վրա պիտի ելնի և թագավորություն թագավորության վրա և պատերազմներ պիտի լինի, բայց դա վերջը չէ։ Կարևոր բաներից մեկն էլ այս է. Եգիպտացիները խստասիր տերոշմը ձերքը պիտի մատնեմ և անոնց վրա անգութ թագավորությունը պիտի դիրե, գսես զորած Եհովա դերը։ Եգիպտացիները խստասիր տերոշ ձերքը պիտի անձնի Աստված։ Երբ եկեղեցին ապշտակվի նեղության շրջանին, Սատանայի որդին ները պիտի գա, և երկրի թագավորությունը իր ձեռքը պիտի դրվի, Սատանան իր իշխանությունը նրան պիտի դա, եգիպտոսցիները, այսինքն այս աշխարհի ժողովուրդը, նրա իշխանության տակ պիտի մնան, որը աշխարհի մարդկությանը պիտի դանջի և պիտի չարչարի։ Որտեղ նրանք ճշմարտության սերը չընդունեցին, որ փրկվեն, Աստված էլ ուժով մոլորությունը պիտի խրգե, որպեսի նրանք սդության հավատան, որպեսի գործվեն բոլոր նրանք, որ ճշմարտության չհավատացին, ապա անօրինությանը հոժարեցան։ Եվ ասում է, իրավ Դայանիսի իշխանները հիմար են, Փարավոնի իմաստուն խորհրդականները անասնական են, ինչպես Փարավոնի գրնագսել, ես իմաստուններու որդի եմ։ Այսօր մարդիկ իրենց իմաստությամբ իրենք հբարդանում են, Սատանան մի խաբուսիկ իմաստություն տեխնոլոգի է դվել, ուրախանում են, իրենց իմաստունի դեղ են դնում, և ասում է, հիմա Փարավոնի իմաստունները թող ելնեն,
եւ իր գլուխը ինչ որ պիտի գա, թող բացեն, եթե կարող են։ Թող այսօր աշխարհի գիտունները թող ելեն եւ մարդկանց թող ասեն, թե իրենց գլխին ինչ է սպասվում, իրենք էլ չգիտեն։